Newmag ամսագրի հարցազրույցները շարունակվում են եւ ես ուրախ եմ զրուցելու մի դերասանուհու հետ, ում հաճախ եմ տեսնում իմ նկարահանման տաղավարում։ Մարջան, ինչպես ես? Լավ, դուք ինչպես եք? Լավ, լավ։ Դուքով? Չէ, դույով։ Չէ, դույով։ Դույով, դույով։ Մենք մտերիմ ենք։ Հաստատ դույով, այս ֆորմատում ես ինձ թույլ եմ տվել դույով խոսել իմ ընկերների հետ, քանի որ այստեղ մարդիկ են, ում հետ ճանապարհ ենք անցել, ի վերջո։ Շատ շնորհքով աղջիկ է, հուզական լիքը ներքինով բոլոր հնարավորությունները ունի դառնալու լավ դերասանուհի, եթե արդեն չի դարձել թատրոնում, նրա մասնակցությամբ մի ներկայացում եմ դիտել, որտեղ շատ եմ հավանել նրան։ Սա Ժան Նշանյանն է քո մասին գրել։ Ես առաջին անգամ լսեցի, չեմ կարծած։ Դե ասա, շնորհքով աղջիկ, հուզական լիքը ներքինով։ Հիմա ինչ որ անմիջապես ասեի, որ այո, համաձայն եմ այդ խոսքերի հետ։ Ես իրականում առանձնանում եմ իմ անինքնավստահ բնավորությամբ, գուցե ավելի մեծ պատասխանատվությամբ եմ մոտենում յուրաքանչյուր դերի աշխատանքի իմ մասնագիտության հետ կապված, գուցե դրանից է ծայրահեղ պատասխանատվությունից է, որ երբեմն նաև այսպես անինքնավստահ մարդու տպավորություն եմ թողնում շատերի մոտ, և ներքուստ այդպես խմորումներ կան, որ այո, կարող էր այսպես լինել, կարող էր այնպես լինել և այն։ Կասեմ, որ ես ինձ այդպես շատ տաղանդավոր մարդ չեմ համարում, գուցե մարդիկ կան, որոնք կարծիք են ասում և դրանից ես շոյվում եմ, բայց դա ինձ որպես մարդ կամ մարդ, որը ունի իր մասին կարծիք, այսպես այդ կարծիքը չի այսպես բարձրանում։ Բայց դերասանի համար մեծ հաշվով անհրաժեշտ են այդ կասկածները, նաև իր տաղանդի հետ կապված։ Միանշանակ։ Տաղանդավոր եմ, թե չէ։ Միանշանակ։ Կարող եմ, թե չէ։ Միանշանակ։ Այդ եթե կասկածները չկան, այդ չափից ավելի ինքնավստահությունը կարող է գործին խանգարել։ Այո։ Միանշանակ, այո։ Կարծում եմ, որ պետք է, բայց չափից ավել ինքնագնահատականի իջեցումը եւս խանգարում։ Այսինքն, ինքնագնահատականի իջեցումը դա ոչ մի լավ բանի չի բերում։ Չէ, պիտի փորձել պահել բալանսը։ Ես իմ կողմից ավելացնեմ, որ կերպարում, արդեն կերտած կերպարում, արդեն աշխատած կերպարում դու ամենևին անինքնավստահ մարդու տպավորություն չես թողնում, դու գիտես ինչ ես անում։ Շնորհակալ եմ։ Կա այսպիսի կարծիք, որ մարդիկ դիտում են ֆիլմերը կամ կարդում են գրքեր, որպիսի փախչեն միայնակությունից, մենակությունից։ Ես չեմ խորշում մենությունից, որովհետև ընդհակառակը, վերջերս ասել եմ, նորից կկրկնեմ, մենությունը ինձ համար ամենասիրելի ընկերն է։ Ես ուզում եմ հակառակ տեսանկյունից նայել։ Ինչով ես նպաստում դրան, որ արդյոք կիսում ես այդ հանդիսատեսի կարծիքը, որ նա կարող է նայել ֆիլմ, կարդալ որևէ ստեղծագործություն կամ դիտել որևէ ներկայացում, որպեսի մենակ չլինի։ Կան մարդիկ, որոնք դրա կարիքը ունեն, և կան մարդիկ, որոնք մենության սովոր չեն, և բնականաբար պետք է ինչ-որ կերպ լցնել այդ մենությունը։ Ես էլ բնականաբար լցնում եմ որոշակի գործողություններով, հա, դա կլինի ֆիլմեր դիտել, պարզապես ժամանակը Facebook-ում անցկացնել, ինչ-որ շատ կարճ, ես չեմ սիրում սոցցանցերը, երբեք այնտեղ ակտիվ չեմ։ Որպես արվեստագետ հասարակական ակտիվ մարդ ես, թե ամեն դեպքում փորձում ես ավելի պասիվ մնալ։ Եվ ինչ ես կարծում, պետք է հանրային մարդը լինի ակտիվ շատ հասարակական գործունեությունում, թե ոչ։ Կարծում եմ, որ պիտի լինի ակտիվ, բայց ես էլի այստեղ գալիս է իմ ոչ անինքնավստահությունը, որ արդյոք դիմացինին հետաքրքիր է իմ կարծիքը։ Արդյոք իմ կարծիքը չի փչացնի նրա վաղվա օրը կամ այդ… Հա, ես միշտ մտածում եմ դիմացինի մասին։ Բայց այդ պարագայում դիմացինը, այսինքն սովորական սպառողը, այո, մի գուցե սպասում է քո կարծիքին, և չէ՞ որ դու նաև որոշակի այն շերտն ես, որը կարծիք է ձևավորում։ Ինչ որ տեղ, այո, բայց ես փորձում եմ զերծ մնալ,
ես պարզապես իմ որպես քաղաքացի, ոչ թե որպես դերասանուհի, երբեմն շատ այո, շատ բաց տեքստով, շատ-շատ է եղել։ Եվ հեռուստահաղորդումների ժամանակ եւ այսպես հարցազրույցների ժամանակ եղել եմ անկեղծ եւ ուղիղ, այսինքն դա չեմ անում նրա համար, որպիսի որևէ մեկը, հա, որը գուցե եւ սպասում է իմ կարծիքին, նրա մոտ կարծիք փոխվի այս կամ այն երևույթի հանդեպ։ Ասում եմ պարզապես այն, ինչ որ զգում եմ եւ այն, ինչ որ ճիշտ եմ համարում։ Եթե որևէ մեկը համակարծիք է քեզ, խնդրեմ, բայց եթե ոչ, իսկ ինչ ես կարծում, մենք իսկապես ունենք խոսքի ազատություն եւ իսկապես օգտվում ենք այդ խոսքի ազատության իրավունքից։ Ոչ։ Միանշանակ ոչ, որովհետեւ որոշ ուժեր գործում են այդ ճնշելու այդ մեր խոսքի ազատություն ասվածը եւ դա ճնշվում է միանշանակ, եթե դու այսօր այստեղ ասեցիր, դա ճնշվում է մի այլ տեղ։ Այստեղ անմիջապես չեն ճնշի, որովհետեւ շատ ճիշտ է գործում այդ համակարգը։ Այստեղ չճնշեցին հիմա այս պահին, կճնշեն վաղը մի ուրիշ տեղ, փողոցում։ Չգիտեմ, հա։ Թատրոնում այստեղ ենք։ Այսինքն մտածում ես, որ ամեն դեպքում մարդիկ զգուշավոր են եւ երբեմն մտածում են հաջորդ վարկյանին իրենց հետ տեղի ունենալիք, իրենց ճակատագրի մասին եւ այդ իսկ պատճառով միանգամից լռում են։ Այո, կան շատ այդպիսի մարդիկ իմ շրջապատում, շատ-շատ են։ Իսկ դու ինչպիսին ես։ Ես չէ, ես վերջին տարիներին իհարկե ուրիշ կերպ եմ սկսել մտածել, բայց միևնույն է, անարդարությունը ինձ ունից հանում է։ Այդ խոսքի իրավունքից օգտվելու անսահման ցանկությունը, որը ճնշվում է, ենթադրենք, ես զգում եմ, որ դա ճնշվում է, դա ինձ ունից հանում է։ Եվ ես էլ ավելի վատ կարող եմ ինձ դրսևորել որպես մարդ, անմարդկային ճիքեր կարող եմ գործադրել, որպեսզի իմ խոսքը, իմ ասածը, իմ տեսակետը, ոչ թե իմ տեսակետի հետ կոնկրետ հաշվի նստեն, պարզապես իմանան, որ այս մարդ ունի տեսակետ։ Դա չեմ անում ինձ բավարարելու համար, պարզապես անարդարություն երևույթ ինձ վրա ծայրահեղված է ազդում։ Վերջին շրջանում շատ քննարկվող է Նիկիտա Միխալկովի եւ Սապչակի երկխոսությունը, նամակագրական այդ բան երկխոսությունը եւ այդ պարագայում, այ օրինակ ինչպես կգնահատես որպես դերասանուհի այդ ռեժիսորի եւ այդ մեծ ռեժիսորի եւ դերասանուհի շոումենի այդ Սապչակը իր տեսակով բոլորս գիտենք, ինքան զուսպ տեսակ է, ասում եմ, անում է այն, ինչ որ ինքը ուզում է, եւ երբեմն դա ինչ որտեղ ես կարծում եմ, որ այդ աղջիկը, եթե ես իհարկե իրավունք ունեմ խոսելու իր մասին, ինքը քիչ որ այստեղ է, որտեղ է, ես այնպես չեմ հասկանում, ինքը այդ նույն տեղում է, նույն կարծիքին է, թե դա ինքը պետք է ինչ որ մարդ կանց, ես կարծում եմ պետք է, որպեսզի ինքը լինի դեմ այս պահին, իրենց իրար հետ կապված, ես կարծում եմ մի քիչ ավելի մեծերի հետ համենայն դեպս ես ավելի ծայրահեղ հարգանք ունեմ եւ կարելի էր ինչ որտեղ զիջել, չլինել կոպիտ կամ չնկատել դա, կամ չգիտեմ ինչ ես չլինել այդքան ծայրահեղ, մեր իրականության մեջ հնարավոր է այդպիսի դեպք ու այդ կարգի հիմա փորձեմ հիշել, այդպիսի բաներ եղել են, թե մեզ մոտ չէ, գիտես ինչու հրաչ, որովհետև մենք մի տեսակ շատ-շատ երես, առավելևս այն մարդիկ, որոնց հաճախ էկրանից տեսնում են, մենք մի քիչ վախեր ունենք, այնինչ կարելի է հեռուստացույցից այն կողմ նստած մարդուն, չի կարելի այն մարդուն, որը հեռուստացույցի մեջ է, այսպես ասած, հա, մենք դրանից վախենալով ավելի այդպիսի կոնֆլիկտների ծայրահեղ չենք գնում, բայց լինում են դեպքեր, ես թատրոնում շատ հանդիպել եմ այդպիսի բաների, որը հասարակական հնչեղություն բնականաբար չի ստացել։ Այ դրա մասին էի ուզում։ Մենք դա փորձում ենք թաքցնել եւ ստացվում է, ասեմ, որովհետեւ յուրաքանչյուր կոլեկտիվում, հա, այսպես կա այդ փորձել մնալ ընտանիք, թեկուզ դա ընտանիք չէ, այդ աստիճան հարազատություն միմյանց հանդեպ կարող են չզգալ, բայց ամոթ է այ մյուս կոլեկտիվների առաջ
գլուխ կախելու համար մենք փորձում ենք թաքցնել։ Շատ է լինում, նույն հեռուստաընկերություններում է լինում, նույն թատրոններում է լինում տարբեր։ Այդ տեսակ բաներ շատ է լինում, պարզապես ընտեղ բաց է, կամ գուցե Սապճակը ուզեց, որ դա այդպեսի հնչեղություն ստանա։ Կամ գուցե դա շոու է։ Գուցե, շատ հնարավոր։ Ես միշտ դա չեմ հասկանում, բայց կա, գործում է աշխարհում դա, մենք դրանց փախչել չենք կարող։ Լավ, ընդհանրապես փոխոսակցություն գնաց այդ ուղությամբ ու երևի որևէ մեկի համար այլևս, այսինքն այդ մասին այնքան է գրվել, այնքան է նկարահանվել, այնքան է խոսվել, որ այլևս գաղտնիք չէ, որ յուրաքանչյուր թատրոնում և թատրոնը շատ ավելի, այսպես ասած, ցցուն ու ցայտուն է, հա, այդ երևում, այսպես ասած, ինտրիգները և ներքին խոհանոցի կռիվները, այ ինչպիսին է, ինչպիսին են ժամանակակից թատերական ինտրիգները, արդյոք դրանք փոխվել են և ինչպիսի դերակատարություն ունեն այդտեղ դերասանուհիները, ավելի շատ, քան դերասանները։ Դերասանուհիները, ինչու դերասանուհիները, որովհետև կանանց շատ ավելի է, այսպես խոսքի իրավունք տրված, քան տղամարդկանց, ավելի ճիշտ կարող եմ ասել, տղամարդը երբեմն իրեն թույլ չի տալիս, հա, դրա մասին խոսել, ինքը կարող է նեղանալ, ընկճվել և չասել, իսկ դերասանուհին միշտ ասում է, միշտ ավելի պայքարող են կանայք, ես կարծում եմ։ Ինտրիգները եղել են, կան և կլինեն, որովհետև դա այնպիսի մթնոլորտ է, որտեղ կան 50-60 դերասան, կան ռեժիսորներ, աշխատակազմ, պատկերացրեք ինչքան շատ կլինեն խոսակցությունները։ Կա ժամանակ, երբ իմ վարպետներ գեղարվեստական ղեկավարը, ես թատրոնը ուրիշ կերպ էի տեսնում և ընկալում։ Գիտեի, որ որոշակի ժամանակ անցնելուց հետո ես որոշակի իմ հա մեկ ոտքի տեղը, որ միշտ ասում եմ, մեկ ոտքի տեղը կունենամ այդ թատրոնում։ Հիմա չգիտեմ, ինչ ունեմ այդ թատրոնում։ Լավ, անդրադառնանք ձեր վարպետին, ինչու այն ժամանակ հենց նա ձեզ, որ կրթել էր, մեծացրել էր և այսպես ասաց հունցել էր ու բերեց բեմ, ինչու նա ձեզ չտվեց ավելի լայն հնարավորություններ, քան կարող էր։ Ասեմ, այդ հարցը մի քանի մարդ է ինձ տվել, շատ և ռեժիսորներ և ժուրնալիստներ շատ լսել եմ այդ հարցը և միշտ այսպես եմ պատասխան։ Այն ժամանակ, երբ որ մեզ Վահաշավրդյանը տարավ Ծնդուկյան թատրոն, մենք դեռ նոր էինք և դերասանական կազմի հետ մերվելու, հա, խնդիր կար, ժամանակ էր պետք և այդ ժամանակը ինքը շատ քիչ ունեցավ և մենք այնպես չի, որ բոլորս այնպես պատրաստի դերասաններ ենք, հիմա կմտնենք բեմ և կխաղանք որ դերը որ ուզենք, այդպես չի լինում։ Առավել եվս Սունդուկյան թատրոնում ենտեղ դերասանական կազմը շատ մեծ է։ Ի որոշակի կարող եմ նաև այսպես ասել, որոշակի հերթի խնդիր կա։ Բայց ժամանակը անցնում է։ Ժամանակը անցնում է, հիմա կարծում եմ այդ ամենը չկա, որովհետև մենք ենք մեծացել արդեն, մենք այլևս երիտասարդ սերունդ չենք, մենք միջին սերունդ ենք այլևս։ Հիմա փոքրի շատ է հաշվին նստում են մեզ հետ, կարող եմ այսպես ասել։ Եվ դա ոչ թե նրա շնորհիվ է, որ մենք փորձեցինք, խաղացինք շատ, մեզ տեսան և այլն, միայն դա չի խնդիրը։ Պարզապես հասկացան, որ ժամանակը եկել է, արդեն ժամանակն է, որպեսի հա ոտքից ընթանեն այդ շղթան, որ դու կարողանաս բեմ մտնել շատ հանգիստ։ Եվ կարծում եմ նաև այստեղ մի փոքր հույս դնել միայն գեղարվեստական ղեկավարի կամ թատրոնի վրա, այդքան էլ ճիշտ չի, պետք է ինքդ ցանկություն ունենաս այդ վանդակից դուրս գալու ու ինչպես են վերաբերվում ընդհանրապես քո գործունեությանը թատրոնից դուրս, հեռուստատեսությունում, կինոյում, որպես թատրոնի դերասանուհի, թե թատրոնի մարդիկ իմ գործունեությանը։ Թատրոնի ղեկավարությունը ավելի շատ։ Ես ասեմ, կար ժամանակ, նույն Վահաշավրդյանի ժամանակ արգելվում էր որևէ սերիալներում նկարահանվել, առավելևս գովազդներում, այսպես տաբու էր, չէր կարելի և վերջ։ Եվ ես գիտեմ նա ինչի համար էր դա անում, որպեսի ժամանակը գա, մենք դեռ պատրաստ չէինք հեռուստաէկրանից Երևանում, մենք դեռ հղկված չենք, դա էր պատճառը։ Հիմա և ես որևէ աշխատանք անելուց ինձ համար առաջինը Վահաշավրդյանի կարծիքն է, ով ինչ ուզում է ասի։ Ես առաջինը գիտեմ նա ինչի համար իր գլուխը կկախի, եթե ես վատ աշխատեմ,
ամեն բան իր հետ եմ հաշվի նստում։ Կապը դեռ, հա, միշտ կա, միշտ մնացել է։ Ուսանող վարպետ կապը դեռ միշտ կա, մինչև այսօր կա։ Շուտով մենք հաշ պիտի ուտենք միասին։ Այդ աստիճան մտերմություն է։ Իսկ թատրոնի այժմյան գեղարվեստական ռեժիսորը և թատրոնի տնորինությունը և մեծերը դերասանները շատ նորմալ են վերաբերվում, շատ լավ, երբեմն նաև ասում են, որ ուրախ ենք, որ ունենք աշխատանք, բոլորս գիտենք թատրոններում ինչպես են վճարվում դերասանները, շատ ցածր աշխատավարձ է, և կա անկեղծ ուրախություն։ Իմիջիայլից ես չգիտեմ, ես երևի նորություն չասեմ, բայց վերջերս զրուցում էի Ամերիկուհի դերասանու հետ, ով ապրում է Նյու Յորքում և խաղում է ոչ Բրոդվեյում, բայց բավականին անվանի թատրոններում, նույն պրոբլեմը փաստորեն Նյու Յորքում է, այսինքն թատրոնը երբեք բարձր չի վճարում, նույնը Մոսկվայում է, այսինքն նույնը ռուսական թատրոնում է, այսինքն թատրոնի թատրոնում երբեք բարձր չեն վճարում, այսինքն այդ խնդիրը կա և դերասանը պետք է փորձի իրեն ռեալիզացնել հեռուստատեսությունում և կինոյում։ Եվ կարծում եմ, որ դա շատ ճիշտ է։ Ես էլ եմ կարծում ու ուզում եմ հիմա խոսել քո կինո գործունեության մասին։ Ինչ էտապում ես, ինչ ես անում։ Հիմա Full House պրոյեկտը Armenian TV-ով։ Հեռուստատեսությունում։ Այո, հեռուստատեսությունում արդեն կա, եթերում է ամեն շաբաթ և կիրակի օրերին։ Շատ թեթև է, ես սկզբում իրականում որոշել էի հրաժարվել, որովհետև չգիտես ինչու, հա, միշտ ինձ տեսնում են դրամայի մեջ, ոչ կոմեդիայի, և սկսել էի ես ինձ արդեն այդպես նայել, և ասացի, որ դա ինձ մոտ հաստատ չի ստացվի, շատ ակտիվ կերպար է եւ այլն, բայց երբ սցենար կարդացի, հավանեցի և հավանություն տվեցի, ասացի, որ ես ուզում եմ նկարահանվել, այո։ Եվ շատ աշխատանքները հիանալի են։ Ունեմ երկու ֆիլմի առաջարկ, երկուսն էլ Ղարաբաղյան պատերազմի մասին է, մեկը ետ պատերազմյան շրջան է, մեկը ընթացքն է, մի ֆիլմ դա եմ ուսում նա, երկուսն էլ դեռ այսպես նոր սկսվող ինչ-որ բաներ են։ Առաջին ֆիլմի համար շատ զոհողությունների մեծ պիտի գնամ, որովհետև ռեժիսորը պահանջն է 10 կիլոնի հարելը, հիմա դրա վրա եմ աշխատում։ Այսինքն կան ես դա։ Այո, կան եմ։ Իսկ եթե հակառակը լիներ, որ պետք է 20 կիլո գիրանալ։ Այդտեղ պիտի մտածեի Հրաչ, պիտի մտածեի, բայց կարծում եմ, եթե Շերլիզ Տերոնը դրան համաձայնել է, եսով եմ, որ չի համաձայնել։ Կարծում եմ կանեի։ Այ ինչպիսին է քո ընդհանրապես մասնագիտական գիտակցությունը, այ ինչի ես պատրաստ հանուն քո մասնագիտության։ Բացի գիրանալու, մի հարելուց։ Հանուն դերի, հասկացա։ Հանուն կերպարի, ոչ թե դերի։ Շատ բաների պատրաստ չեմ։ Դու ինձ լավ ճանաչում ես և գիտես, որ դա այդպես է։ Ինձ կամի սահման, որը ես չեմ կարող անցնել, դա իմ մարդկային տեսակետին և մարդկային տեսակին դավաճանելն է, որը չեմ կարող, չի ստացվում։ Չէ, դե այս պարագայում ես ավելի իմ հարցը ավելի ֆիզիկական կողմն է։ Ֆիզիկականի աշխատելու առումով պատրաստ եմ ամեն ինչի, ես կարող եմ եսպես փակել ամեն ինչ, բոլոր ինֆորմացիայի աղբյուրները և մնալ միայն այդ կերպարի հետ։ Կգնաս սովորես ինքնաթիռ քշել, ձի քշել, չգիտեմ, որովհետև դա իմ մասնագիտությունն է։ Արմենների հետ աշխատել և այլն, այդ ամեն չի կանես։ Դեպետ և հոշոտվեմ, գուցե։ Ես տեսակով շատ սիրահարված եմ իմ աշխատանքին, շատ, բայց և այն ինչ-որ ես ունեցել եմ երբևէ իմ կյանքում, այն դռները, որոնք բացվել են իմ առջև, ես համարում եմ, թող մեծամտություն չթվա, ես կարծում եմ, որ ես արժանի եմ եղել, որովհետև յուրաքանչյուր մարդու էլ տրվում է այնքան, որքան ինքը արժանի է, երբեմն քիչ է լինում ինձ համար, որովհետև գերզգայուն տեսակ եմ և ստացվում է, որ իմ ամբողջ էներգիան շատ է ավելի, քան պետք է, այսինքն ես կարող եմ դա մի քանի տեղ բաշխել, այստեղից վազել են տեղ սա անել, հետո նա անել, երբեմն մտածում եմ, որ քիչ է, բայց ասում եմ ստոպ, համբերի, ժամանակը կգա, շատ ես վազում։ Թատրոնում ես երկար տարիներ դադար եմ ունեցել, ինձ թվում է այդ դադարի ընթացքում կուտակվածն է։
հետո սերիալները, հեռուստաընկերությունները, ինձ համար բացեցին այդ դռները, որպեսզի ես ինքս կարողանամ ինքնաարտահայտվել, թեկուզ հեռուստասերիալներում, հա? Ինչու՞ չէ նաև նույն քո ֆիլմերում, որտեղ նկարահանվել եմ, հեռուստահաղորդումը, որը վարում էի, որը չէի սպասում, որ կկարողանամ ապրեցեք երկարն է, քո առաջարկով եմ եղել հանրայինում այդ տարիներին, ինձ համար դարձել է շատ սովորական աշխատանք, այսինքն ես գնում եմ, ես գիտեմ, որ ես հաղորդավարուհի եմ և ես դա կարող եմ, դա ինձ համար ահռելի մեծ ժամանակ է պահանջում, որպեսզի ես այդքան ինքնավստահություն ունենամ աշխատելու հեռուստա հաղորդման մեջ. Ես դա ունեցա շատ կարճ ժամանակում, բայց երբ Armenia TV-ում արդեն վարում էի Բարի լույսը, ես այդտեղ կորցրի դա, որովհետև ես շատ տարված էի այդ ընթացքում հեռուստասերիալներով և այլ կերպարներով, հասկացա, որ ես մի բան պիտի անեմ, այդ էներգիան պիտի ուղորդվի մի աշխատանքի վրա, որպեսզի դա կարողանա լավ անել. Եթե ես սկսեմ տարբեր բաներով զբաղվել, դա ինձ լավ արդյունքի չի բերի։ Եթե դու ունես ներկայացում թատրոնում, ունես նկարահանում հեռուստատեսությունում, ունես նկարահանում ֆիլմում, այդ դու կկարողանաս դա կարգավորել, գրաֆիկի մեջ գցել և ուրախանալ այդ փաստով, որ դու այդքան զբաղված ես։ Ես անկեղծ ասած, նույն իմ զբաղվածության մասով ես ուրախանում եմ, երբ որ ես շատ զբաղված եմ և երբեք չեմ նեղվում այդ զբաղվածությունից և միշտ զարմանում եմ բոլոր այն դերասանների ունակությանը, որ կարողանում են գտնել այդ ճիշտ կոմպրոմիսը, հա, թատրոնի, կինոյի, հեռուստատեսության մեջ և հասցնել բոլոր տեղերում։ Գիտես Հրաչ, ես մի զարմանալի ունակություն ունեմ, դա այն վարպետն է նկատել առաջինը, որ շատ արագ կերպարանը փոխվում է, դա ինձ թվում է… Երկու հետաքրքիր միտք ասացիր, կներես, որ ընդհատում եմ, բայց պետք է կարդամ, ասում է ժամանակակից այն դերասաններն են հաջողակ, ովքեր կարողանում են արագ կերպարանը փոխվել։ Դուք ասացիք ես չասացի։ Սա շատ հեղինակավոր կարծիք է և շատ տեղին կարծիք է, այսինք 21-րդ դարի դերասան, բոլոր այն դերասանները, ովքեր կարողանում են արագ իրենց մեջ այդ կերպարանափոխությունը անել, նրանք իսկապես հաջողակ են և մեկ միտք ևս կար, որ կուզեի ասել, այնուամենայնիվ դրամա թե կոմեդիա։ Դրամա։ Մի շատ հանճարեղ դերասան Colin Firth-ը ասում է ամեն անգամ երբ ես այդ վիշտ եմ խաղում, ինձ մեղավոր եմ զգում հանդիսատեսի առաջ, որ վիշտ եմ խաղում, որովհետև ինձ թվում է ինչ-որ բան այնպես չեմ անում, ինչ-որ ձևի, ինչ-որ ձևով խաբում եմ հանդիսատեսին։ Դա շատ ճիշտ գիտակցություն է, կարծում եմ, դերասանի համար, եթե գաս այդ գիտակցությանը, շատ լավ բան է դերասանի համար, այսինքն կանգ առնել ենտեղ, որտեղ դու լիարժեք չես, պիտի փորձես լինել լիարժեք, բնականաբար լինում են այդ ներքին խոսակցությունները ինքդ քեզ հետ, արդյոք լավ էր, բայց ես կարծում եմ յուրաքանչյուր դերասան գիտի ինքը ինչի է ընդունակ և որքան կարող է, անգամ եթե այսպես… Իսկ չկա այսպես բան մեղքի զգացողություն, որ ես հիմա արեցի այս բանը… Բայց ինչ-որ այն չէր… Ոչ թե ինչ-որ բան, ամեն ինչ այն էր, արեցի, բայց ամեն դեպքում սա կերպար էր, ես դերասան եմ, ես սա խաղացի ու այդ խաբելու… Պրոցեսի մասին… Ես խապեցի, ես համոզեցի… Խապեցի, որ ես սա ապրում եմ… Այո, ես խապեցի, որ սա ապրում եմ… Դա շատ ավելի ծայրահեղ այսպես, շատ հետաքրքիր միտք է ասել, ես սկզբում այլ բան հասկացա, դեռ իմ մոտ չի եղել, ինձ թվում է նրա հասուն տարիքից է, որ նա դրան հասել է, բայց երբեմն, երբ որ ես սկսում եմ արդեն, ինձ մոտ այլ է, երբ որ ես իրոք խապում եմ, ես գտնում եմ ձևը ինչպես անել, այսինքն իմ ներքին հիշողությունը ինձ հասցնում է ենթադրենք տեսարանի մեջ արտասվելուն, դա նաև տեխնիկա է,
դու գնում ես դրան եւ դու գիտես որ տեքստից հետո կարելի է դան դու դիմում ես էմոցիոնալ հիշողության այո էմոցիոնալ հիշողության միջոցով ես դանում այդ դեպքում ես ինձ մեղավոր զգում եմ որովհետեւ ես չեմ ապրում դա եւ դրան գումարած ընկճվում եմ որովհետեւ ես այդ բանը հաճույք չեմ ստանում այդպեսին է իմ մեղավորությունը դրսևորվում դեռևս բայց իր ասածը քոլին ֆորթի շատ ավելի խորն է դե լավ դա քրքիր էր ես մտածեմ դրա մասին Եվ որն է պարքևը, ինչի ես ձգտում, ինչ ես սպասում։ Պարքևը կյանքն է եւ երևի թե երեխան։ Անկեղծ եմ։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ, շատ գեղեցիկ երազանք, հա։ Իրականանալի բնականաբար իսկ մասնագիտական առումով Մասնագիտականը, գիտես հրաց, ես միշտ փորձում եմ վազել կյանքում, բայց վերջին տարիներին վազել եմ, այսինքն ինձնից առաջ եմ ընկել, դեպքերի ընթացքն եմ արագացրել իմ երևակայության մեջ, բայց չգիտեի, որ հասնելու եմ մի հոգեկան ներդաշնակության, որ ամեն ինչ իր ժամանակին, երբ որ դրան հասնում ես, կյանքը ավելի խաղաղ եւ հանգիստ է դառնում Հիմա ես ունեմ այդ գիտակցությունը եւ գիտեմ, եթե այս բանը Աստված էստեղ պահել է ինձ համար, դա ինձ կհասնի։ Շատ, շատ հետաքրքիր ու լավ, ճիշտ մտածել։ Եվ շատ ավելի դրական էմոցիաներով եմ ապրում։ Վերջերս դերասանուհիներից մեկը ասաց, եթե ես ամեն ինչին ձեռքս չգցեմ ու հիմա չխաղամ, հետո կարող է վաղը ընդհանրապես ոչինչ չունենամ։ Ու այդ մրցավազքի մեջ կարծում եմ ինչ-որ մի բան հաստատ նա կորցնել է, մերոնցից չէր, դրսից էր դերասանուհին, բայց դե հիմա։ Տեսակետ է, հնարավոր է։ Հնարավոր է, բայց ես կարծում եմ, որ ավելի ճիշտ է չշտապեցնել իրադարձությունները։ Չշտապեցնել, այդպես դժվար է ապրել որպես մարդ։ Եվ ամեն դեպքում ամեն ինչ չթողնել Աստծո հույսին։ Ոչ միայն գործել։ Օգնելն է։ Իհարկե գործել, ոչ թե այսպես ցալել ձեռքերին, ինքնակատարելա գործվել, ինքդ կրթվել։ Ամեն ինչ, ես կար ժամանակ ես շատ ալարկոտ եմ տեսակով, շատ։ Կար ժամանակ, որ այսպես ալարում էի կարդալ եւ այլն։ Հիմա դա դարձել է այսպես շատ սովորական բան, այսինքն դա պարտադիր օրվա մենյուի մեջ կա, հա։ Ոչ թե ինձ ստիպում եմ դա անել, պարզապես ես սկսել եմ հաջույք ստանալ դրանից։ Դա չի դարձել ինստիտուտային կարդալ, որ պարտադիր դու այնտեղ պատասխանես պիտի ինչ-որ մեկին։ Հիմա դա պահանջ է, ավելի նորմալ եմ վերաբերվում դրան։ Եվ կան էլի բաներ կենսակերպի հետ կապված, ճիշտ ծնվել, հա, շատ-շատ բաներ։ Վերջին իմ կյանքում իրադարձությունների հետ կապված, այսպես հավաքվեց, երբ հասկացա հիմա այս պատերը ինձ հիշեցրեցին այս սպիտակը, այդ դիվանդանոցային սենյակը, այդ 4 օրերից հետո ես փոխվել եմ։ Իմ շատ մտերիմները անգամ, որովհետև հասկացա, որ ես կարող եմ լինել մի վայրում ու հետո չլինել։ Այդ դռնից դուրս չգալ այլևս, այնպես որ պիտի ապրել։ Ապրել բառից լայն իմաստով։ Դե ի՞նչ ապրեցեք երկար, շատ ապրեք հորեկակ այսօր, այս սրույցին, դույո, շատ ապրես։ Շնորհակալ եմ քեզ, դրա ուրիշ, շատ ուրախ եմ։